Ամեն տարի գյուղական ծրագրի շրջանակներում և պետբյուջեի հատկացրած գումարով շրջանի բոլոր գյուղերում իրականացվում են շինաշխատանքներ՝ ճանապարհների ասֆալտապատում, գյուղամիջյան ճանապարհների հարթեցում և բազմաթիվ այլ աշխատանքներ, որոնք առաջնային են գյուղերի համար։ Այս տարին բացառություն չէ։ Մունիցիպալիտետի Ղուլալիս գյուղի ճանապարհների անմխիթար վիճակը կարգավորելու համար այս տարի հայտարարվել է մրցույթ։ Ասֆալտապատման նախնական աշխատանքներն արդեն սկսվել են։ Մանրամասների մասին հարցազրույցում մեկնաբանեց ենթակառուցվածքների և շինարարության ծառայության պետ Արմեն Բդոյանը։ Խիլալիս տանող ճանապարհի ասֆալտապատման մրցույթը շահել է Ջավախ ավտոզա ընկերությունը։ Աշխատանքները սկսվել են հունիսի 1-ից, ավարտը մինչև եկմա գրաֆիկով սեպտեմբեր է, բայց հույսով ենք ավելի շուտ կվերջացնի։ Հատկացուցած է 440 հազար լարի գումար ու 933 մետր ճանապարհ է ասֆալտապատելու նշված առկա եղած նախագծով։